Արամ Մելիքյանը լյուբիմչիկներ չունի խաղում, որոնց արտոնություններ է տալիս։ Ես գիտեմ, որ ինքն ու Նորոն իրար մտերիմ ընկերներ են։ Մի լավ լացեցինք, իրար ինչ պետք է ասեցինք։ Դադարեցրել եք, չեք շփվում, շատ մտերիմ մարդ է եղել։ Շատ մտերիմ։ Մենք իրար հետ ապրել ենք անգամ։ Ինք ոչ մի հարցում ինձ չի արգելել, փակել, անգամ հագուստի հետ կապված։ Միշտ ասել է, որ հիմա ջահել սիրուն աղջիկ ես, ինչ ուզում ես հագ։ Ով է առաջինը խոստովանել։ Ես Ժարվե շարան անցան զուգված ուղտերը Երսել գնաց յայելաները բինգյոլի Ողջույն, այսօր թիվ թվաբանության տաղավարում աշխարհի ամենաէմոցիոնալ, ամենատաղանդավոր եւ ամենագեղեցիկ մինիոնն է Աննան է մեր տաղավարում, Անջան, շնորհակալ եմ, որ ընդունեցիր հրավերը։ Ես շատ շնորհակալ եմ, որ դու ինձ հրավիրեցիր։ Ես ու Աննան շատ վաղուց ենք ծանոթացել, դեռ վաղ մանկության տարիներին, երբ միասին ճամբար էինք գնացել։ Աննան չի փոխվել, նույն էմոցիոնալ կերպարն է, 963 ռոբոտիկն է մեր տաղավարում, նա էմոցիաներ չունի, անընդհատ չոր հաշվարկ է միայն, այնպես որ ձեր բախումը ինձ թվում է բուռն է լինելու։ Քո խիստ էմոցիոնալ պահվածքով հանդերձ նա մեզ հարցեր է տալու, որոնք ենթադրում են թվային պատասխաններ, փորձելու ենք գուշակել եւ ընթացքում զրուցել։ Պատրաստ ես։ Հո։ Գնացինք, լսում ենք առաջին հարցը։ Որքան շահույթ ունեցավ Netflix-ը Squid Game սերիալից։ Netflix-ը հաստատ շատ մեծ շահույթ է ունեցել, որովհետև գիտենք, թե ինչ ռեկորդներ է սահմանել այդ սերիալը, աշխարհի, չգիտեմ, 90 երկրում առաջատար դիտելիություն ուներ թողարկումից անմիջապես հետո, բայց այդ թիվը պետք է գուշակենք։ Մոտավոր պատկերացում ունես։ Թիվ թվաբանությունից ո՞նց ես ընդհանրապես։ Լավ, չէ՞։ Դե լավ, փորձի գուշակել, ինձ թվում է ինտուիցիադ քեզ կօգնի։ Այստեղ կգրես թիվը եւ կպտտենք։ Ինձ թվում է Մելիքյանն էլ է հարստանալու այս խաղով։ Չեմ հավատում, մենք գրել ենք նույն թիվը 100 միլիոն, իսկ դոլար նկատի ունես թե դոլար։ Ես էլ, լավ, լսենք ճիշտ պատասխանը։ Սերիալը բերել է մոտ 900 միլիոն դոլար եկամուտ, այն դեպքում, երբ նախնական բյուջեն մոտ 21 միլիոն դոլար է եղել։ Պատկերացնում ես, ինչ եկամուտ է ապահովել 21 միլիոն դոլարից աճել է 900 միլիոն, մենք երկուսս էլ չափազանց հեռու էինք ճիշտ պատասխանից, Աննա ջան։ Այո, իրականում ես դպրոցում լավ եմ եղել արտագրելուց, ես նայեցի դու ինչ ես գրում, ես նույնը գրեցի, մտածեցի դու գիտես ճիշտ պատասխանը ու ինչ որ գրեցիր, ես էլ դա գրեցի։ Սուղակն ես ընկել սիրելիս։ Ան դու մասնակցեցիր Արամ Մելիքյանի կազմակերպած հայկական տարբերակին ես խաղ մրցույթի եւ չափազանց էմոցիոնալ խաղ ցուցադրեցիր։ Ինձ թվում է այդ խաղը հայտնիություն ձեռք բերեց նաեւ եզրափակչում քո ու Անի վեճից, այդ էմոցիոնալ բախումից, որովհետեւ այդ էդիտները գիտենք ինչքան մեծ տարածումներ գտան։ Երբ ես նայում էի այդ հատվածը, որ կրակում էին քո ուղությամբ, քո ընկերները, քեզ նման այդպես ցավ եմ ապրել քո ռեակցիայից հենց որովհետև դու այնքան հիասթափված էիր, այնքան ցավոտ տարար։ Ինչն էր պատճառը։ Իրականում ինձ թվում է բոլորն էլ արդեն գիտեն, որ մեր նկարահանումները տեղի ունենում շատ ուշ ժամերի։ Լինում են դեպքեր, որ ուշ ժամի անգամ օրգանիզմը սովոր չի ինչ-որ հաց ուտելուն, դրա պատճառով նախ հաց կերած չէինք, կար, բայց մենք չէինք կարողանում ուտել, որովհետև էմոցիոնալ վիճակ էր այդ բանը, որ ոչինչ չես ուզում ուտել։ Լարված, չքնած, ես հետո նայում եմ իմ էդիտները ու մտածում եմ, որ հաստատ համոզված եմ, եթե նույն խաղը լիներ ոչ թե գիշերը, այլ ուրիշ ժամի, ես հնարավոր է այդ նույն ռեակցիան չտայի, որովհետև շատ սենց ամեն ինչը չեմ կարող պրոստը բացատրեմ, որովհետև դուք իմ փոխարեն պետք է լինեիք, շատ սենց ոնց ասեմ, հաճույք եմ ապրել, երբ որ երկրորդ խաղի ժամանակ շատերը ինձ ասեցին, որ այ հիմա ենք հասկանում մինյոնին, դա հետագայում կտեսնեք, չեմ ուզում սփոյլ անեմ, ինչ է տեղի ունեցել խաղի ընթացքում, երբ որ մնացել էինք ֆինալիստներով, ավելի շատ էինք մտերմացել, նկարահանումները քանի որ դանդաղ են անցնում, այդ ամբողջ ազատ ժամանակ մենք իրար հետ շփվում ենք, անձնականի հետ ենք ծանոթանում, ընկերանում ենք, ավելի ենք մտերմանում, քո հետ ընդամենը 7 օր ենք ճամբարում եղել, բայց տես ինչքան երկար իրար հետ դեռ կապը պահում ենք, թե պատկերացրու այնտեղ ինչպես կլինի
Անի պահով ինչի էի նեղվել, որովհետև խաղից դուրս ժամանակ երբ որ շփվում ենք, գալիս է մեր հետ կազմակերպում է ինչ-որ լիդերական բաներ, որ եկեք սենց անենք, ինչ-որ մեկի ականջից ինչ-որ բաներ լսում, գալիս փոխանցում, որ մենք սպայկա դառնայինք, այսպես ասած, ու Անի հոգեբանությունն էլ եմ հասկանում, որովհետև Անին քառակի լողի չեմպիոն է, ու լողը, այսպես ասած, մենակ հաղթահարելու բան է, էլի, այսինքն ինչ-որ մեկի վրա հույսը չես կարա դրնես, այո, հասկանում եմ նաև իր հոգեբանությունը, որ ինքը այդ պահին ավելի շատ մտածել է իր մասին։ Հետագայում այն ինչը որ կատարվեց, այդ պահին է եղել։ Դրանից հետո հենց որ խաղը ավարտվեց, կադրից դուրս ես ու Անին գնացինք, առանձնացանք, մի լավ լացեցինք, իրար ինչ պետք է ասեցինք ու նորից բաներ ասել եք իրար։ Չէ, ուղղակի Անի մի ասածը չեմ մոռանա, ասեց դու ինձանից լավ ընկեր դուրս եկար։ Երկրորդ անգամ գնացիր խաղին եւ հիմա դեռ կարծես թե պայքարում ես երկրորդ անգամ հաղթելու համար։ Ճիշտն ասած, ես ինձ չեմ համարում ուժեղ խաղացող, որովհետեւ ես շատ հանձնվող մարդ եմ։ Հա, անկեղծ եմ ասում, մի 2-3 անգամ դուրս եմ մնացել խաղից, դեռ արդեն եթեր գնացած պրոյեկտի ժամանակ կտեսնեք էլի, որ մի քանի անգամ դուրս եմ մնացել, բայց ոնց են ասում, կներեք արտադրից շան բախտ ունեմ։ Նորից կանաչ քարտով շահում հիմա Անի հետ որպես թիմ եք, թե նորից շատ անհատական է ձեր պայքարը։ Չէ, ընթացքում շատ ընկերական ենք, էլի խաղում ենք իրար հետ, բայց ասենք այն ինչը որ իրար դեմ է, միանշանակ արդեն սովորել ենք, որ իրար դեմ պետք է խաղանք։ Եթե իրար հետ մի խմբի մեջ ենք, մի խմբի մեջ ենք։ Այդքան չես նեղվի։ Չէ։ Չեմ նեղվի, որովհետև արդեն հասկացել եմ իր հոգեբանությունը։ Իսկ Արամը արդար է։ Հա, իսկապես արդար է, լիքը մարդ գիտի, որ այդ լացելու տեսարանն էլ բեմադրված է եղել, բայց ոչ, ամեն ինչը շատ արդար է գնում։ Իսկ Արամ Մելիքյանը լյուբիմչիկներ չունի խաղում, որոնց արտոնություններ է տալիս։ Արամը ունի լյուբիմչիկ, որ մարդ տեսակով, օրինակ համաձայն այդ մարդու կերպարը հավանել է կյանքում։ Ասենք ուրախ մարդական, օրինակ կատակասեր է։ Ես գիտեմ, որ ինքն ու Նորոն իրար մտերիմ ընկերներ են կյանքում ու Նորոին ինքը շատ է սիրում օրինակ։ Բայց էլի տենց մարդիկ կան, ուղղակի չեմ ուզում էլի շեշտեմ, որովհետև все-таки կարող է պետք չի ասել։ Լավ, սփոյլ չենք անում, իսկապես չենք բացում փակագծերը, ինտրիգային է խաղը ընթանում, միայն այդ ասա, ավելի ինտրիգային ու սկանդալային, քան առաջիններ, թե մի քիչ զիջում է։ Ահա, ավելի ինտրիգային է։ Ահա, ավելի ինտրիգային է։ Շատ լավ։ Հաշիվ չունենք, որովհետև երկուսս էլ պատասխանել էինք 100 միլիոն։ Արի 0-0-ից շարունակենք։ Լավ, գնացինք։ Դասենք հաջորդ հարց։ Կանանց քանի տոկոսն է խոստովանել, որ որոշումներ կայացնելիս առաջնորդվում է զգացմունքներով։ Ես թվում է մեծամասն քչերն են խոստովանում, բայց ես մտնում եմ խոստովանողների մեջ։ Որ էմոցիոնալ ես որոշում կայացնում։ Հա, ես օրինակ այդպեսին եմ, բայց կանայք կան, որոնք սառը դատող են։ Мне кажется, да. Ինչ եք ռուսկախոս կներեք։ Կներեք, не знаю։ Կարելի է ես ռուսերեն պատասխանել։ Լավ, փորձենք գրել։ Քանի տոկոսը։ Կանանց քանի տոկոսն է խոստովանում, որ էմոցիոնալ է որոշումներ կայացնում։ Աննա, էլի արտագրեցիր։ Չէ, այս մեկը հաստատ չեմ արտագրել։ Մեզ մոտ կրկին համընկնում է պատասխանը, այսպես որ շարունակվի հաղթող չենք ունենալու ան։ Մեզ մոտ կհաղթի ընկերությունը։ 70% գրեցի նրա պատճառով, որ 7-ը տենց լավ թիվ է, էլի։ Որ քեզ հաջողություն բերեր։ Լավ, լսենք ճիշտ պատասխանը։ Հարցված կանանց մոտ 60%-ը ասել է, որ որոշումներ կայացնելիս առաջնորդվում է զգացմունքներով։ 60%։ 30%-ը։ Տղամարդիկ ավելի սթափ են։ Սկզբում ծեցի 60-ը գրել, հետո հիշեցի, որ 6-ը վատի։ Բայց քեզ բերելու էր հաղթանակ։ Այո, այս փուլում փաստացի մեզ մոտ հաշվի մեջ փոփոխություն չի լինում։ Դեռ 0-0 ենք պահում հաշիվը կամ կարող ենք 2-2 հաշվել։ Ես քո չեմ մրցում հանգիստ։ Կարող ես ինձ վերջում կրակելու ես, չէ՞, ինձ հետ։ Դու ինձ։ Ան խաղում շատ էմոցիոնալ էր, դա տեսանք, իսկ կյանքում եղել են պահեր, երբ հիասթափություն ես ապրել, բայց էլի զգացել ես, որ քո էմոցիաներն էին խանգարում, կամ հետո շատ էմոցիոնալ ես արձագանքել եւ հետևանքը ծանր է եղել քեզ համար։ Կյանքում միգուցե այստեղ շատ նեղվեմ, բայց արտակնապես ցույց չեմ տա։ Միգուցե ուրախանալու ժամանակ
կամ ասենք ինչ որ հույզեր արտահայտելու ժամանակ ես լինեմ էմոցիոնալ, բայց ինչ որ մեկի հետ վիճելու կամ չգիտեմ, իրեն նեղացնելու հարցում այդպեսին չեմ։ Դու շատ ընկերասեր ես, ես դրանում համոզվել եմ, բայց վստահաբար եղել են ինձ ավելի ճիշտ տեղեկացրին իմ անանուն աղբյուրները, որ եղել են, այո, կան այդպիսի անանուն աղբյուրներ, որոնք ինձ ամեն հյուրի հետ կապված բավականին փակ ինֆորմացիա են տրամադրում, չեմ բացահայտելու աղբյուրս լրագրողական սկզբունք է դա։ Աննա, դու ապրել ես բավականին մեծ հիասթափություն ընկերներիցդ մեկի հետ կապված։ Ես ուզում եմ հասկանալ դրա հետևանքները ինչպիսին են եղել քեզ համար։ Չգիտեմ ոնց պատասխանեմ այս հարցին, նախ զարմացած եմ, որ գիտեք։ Երկրորդ նրա մասին, որ ես շատ վաղուց եմ իմացել այդ հիասթափությունը, շատ վաղուց եմ զգացել մոտ ապրիլ ամսին ու հերթական հնարավոր է պատմել դեպքի մանրամասներ։ Ճիշտ ասած, նախ այնքան հիասթափված եմ այդ մարդուց, որ չեմ էլ ուզում իր մասին ինչ-որ մի բան, իր մասին ինչ-որ մի բան խոսել։ Երկրորդը չեմ քննարկել իր հետ, որովհետև գիտակցել եմ ինչ-ինչ պայմաններից ելնելով, ինչ-ինչ դրվագներից ելնելով, որ անիմաստ է իր հետ այդ թեմայով խոսելը, մեկը ինքը չի փոխվելու, որովհետև սա երկրորդ անգամն է ու ոչ միայն իմ հետ այդպիսի դեպք եղել։ Ու ես ընդհանրապես չեմ սիրում մարդկանց ասածին հավատալ, երբ որ այդ դեպքը ես լսեցի տվյալ մարդուց, ով որ բավականին տարիքով մեծ մարդ է, այսինքն օգուտ չուներ ինձ այդ ամեն ինչը խաբել կամ ինչ որ ինքը ուղակի դա ասեց, ես սկզբից չհավատացի, որովհետև անկեղծ չէի ուզում հավատալ, բայց ես համոզվեցի մի քանի հոգուց հարցնելուց հետո, համոզվեցի, որ իրոք եղել է այդպիսի դեպք, իմ մեջ պահեցի, չչարանաս երբեք, ապրել մեր սիրտը Ես չչարացա, անկեղծ շարունակեցի դեռ մինչև սեպտեմբեր ամիս իր հետ շփվել եմ դեռ, անընդհատ իրը դզելու եմ մինչև դզվի։ Ապրես։ Մինչև սեպտեմբեր ամիսը շարունակել եմ շփվել այնպես, ինչպես ոչ մի բան չի եղել, այսինքն այդ կուտակված բանի մեջ եմ պահել, որովհետև գիտեի, որ իրեն ասեմ, ոչինչ չի փոխվելու, ես հստակ եմ, որ ասում են ճիշտը իմանալու դեպքում չես ուզում լսել ավելորդ սուտ։ Իմ մոտ այդ տեսանկյուններ ու գիտեք ինչն էր ամենաաբիդնիը, երբ որ ես սպասում էի, որ ինքը իմանալուց հետո կգար կասեր, գիտես ինչ կա, Մինյոն ջան, եթե ինձանից նեղացել ես, ինչի՞ չես գալիս ինձ ուղիղ ասես, որ ինձից այս ինչ բանի համար նեղացել ես։ Մեր հաղորդումը վերածում է կիսաբաց լուսամ։ Չասեմ էլ։ Ասա։ Ինչի՞ չես ինձ ասել, օրինակ, որ ինձանից այս բանի համար նեղացել ես, այլ ուրիշների միջոցով ես ասում։ Ես հույս ունեի, որ այդ ուրիշների միջոցով իրեն ինֆորմացիան հասնելը ինձ օգուտ կբերի, բայց իր պահվածքից ես հասկացա, որ Դադարեցրել եք, չեք շփվում, շատ մտերիմ մարդ է եղել։ Շատ մտերիմ։ Մենք իրար հետ ապրել ենք անգամ։ Գնում ենք հաջորդ փուլ եւ ես հույս ունեմ, որ այս փուլում գոնե ինչ-որ մեկս միավոր կկարողանա կուտակել։ Լսում ենք երրորդ հարցը։ Հայտնի աշխարհահռչակ երգիչների քանի տոկոսը ունի երաժշտական բուհական կրթություն։ Ես կարծում եմ, որ բավական մեծ մասը շատ հայտնի օրինակներ կան աշխարհահռչակ երգիչ երգչուհիների, որոնք չեն սովորել Սպասիր, կարող ես պտտել, չեմ նայում լավ։ Պտտեցինք, ոյ, ինչ լավ է, այս անգամ չհամընկավ, 70% Մինյոնի կարծիքով, իմ կարծիքով 50%-ը չունի բուհական երաժշտական կրթություն, լսենք ճիշտ պատասխանը։ Աշխարհահռչակ երգիչների շուրջ 60-ից 70%-ը չունի պաշտոնական երաժշտական կրթություն։ Վերջապես, Մինյոնն ունի առաջին միավորը եւ առաջ է անցնում։ Ան, դու էլ ես երգում, դու էլ ես նվագում եւ ես հիշում եմ տարիներ առաջ մեր խարույկի երեկոները հենց քո ձայնի գիտարի հնչյուններով էլ ամփոփում էինք միշտ։ Ես ուզում եմ, որ դու մեզ դիտողների համար փոքր կատարում, եթե կարող ես, ես ստիպել եմ Մինյոնը գիտարը բերել է իր հետ եւ իդեպ արի վերցնենք միասին։ Համատեղ ուժերով ցույց տուր մի ջարդիր մեր Նախորոք ուզում եմ զգուշացնել, որ վերջերս եղել եմ Squid Game-ի նկարահանմանը, որտեղ մենք այնքան ենք բղավել, որ իմ ձայնը լավ վիճակում չի։ Ըմբռնումով են մոտենում ես դիտողները։ Երբաց եղան գարնան կանաչ դռները քնարը դարան աղբյուրները պինգյոլի Շարվե-շարան անցան զուգված ուղտերը Յարսել գնաց յայլաները պինգյոլի
Շարվեշարան անցան զուգված ուղտերը Երսել գնաց յայելաները պինգյոլի Ապրեսան Շատ սիրուն տրամադրություն փոխանցեցիր եւ ինձ եւ վստահաբար մեզ դիտողներին Դու երգում ես, անգամ տեսահոլովակներ ես թողարկել ես տարիների ընթացքում Ունես երաժշտական կրթություն Այո, դպրոցի զուգահեռ սովորել եմ երաժշտական դպրոցում կանոն բաժին Հետո մամային շատ եմ խնդրել, որ իմ ծննդյանը նվիրի ինձ գիտար Նվիրել է, շնորհակալ եմ մամ Ու ես ինքնուս սովորել եմ գիտար նվագել Դե հետո վոկալ, դուետրոկիցում եմ սովորել, երգի թատրոնում եմ սովորել Ու այդպես Եվ այդպես դարձանք Իսկ քեզ հետագայում որպես երգչուհի պատկերացնում ես Ճիշտն ասած մի 3-4 տարի այդ ոլորտում աշխատել եմ, բայց ոնց միշտ ասում եմ հանձնվող տեսակ եմ, այդ ոլորտում հանձնվել եմ։ Ինչն էր խնդիրը, որ քեզ ստիպեց հանձնվել։ Ձայնային տվյալների խնդիրը, որը բժշկական տեսանկյունից խնդիրներ ունեմ ձայնալարերից հետ, գիտակցում եի, որ երկար ճանապարհ չեմ կարող ունենալ այդ ոլորտում, դրա պատճառով ստոպ եմ արել։ Հիմա ուղղակի տեսահոլովակներ ես թողարկում ինչ-որ Իմ համար, հա, սիրում եմ, զբաղվում եմ Չգիտեմ ոնց է ստացվում, բայց անում եմ իմ համար։ Առնվազն գիտարի հետ քո այս համադրությունը շատ սիրուն է։ Մերսի։ Ապրես, հաշիվը չենք մոռանում 1-0 է հոգուտ քեզ եւ լսում ենք հաջորդ հարցը։ Որքան է արժեցել աշխարհում ամենաթանկ վաճառված կտավը։ Եթե չեմ սխալվում, Դա Վինչիի կտավներից մեկն էր, բայց թվեր քանի որ չեմ հիշում։ Պատտում ենք 500 միլիոն կարծում եմ միլիոնը եւ 80 միլիոն կարծում եմ ես տեսնենք Լեոնարդո դա Վինչի Սալվատոր Մունդի կոչվող կտավը 2017 թվականին վաճառվել է ռեկորդային 450 միլիոն դոլարով Շատ մոտ էիր հաղթում ես ում թիվը ավելի մոտ է նայել Ես այդ 50-ները չգիտեի որ պիտի գրենք Մոռացել էի Թիվը հիշում էիր Հիսուսի նկարի մասին է խոսքը, եթե կհիշես, ձեռքը պահած եւ ինչ է ձեռքին, ապակե գունդ է կարծեմ։ Այդ նկարի մասին է խոսքը, որ այդքան թանկով վաճառվել է փաստորեն։ Քո եկամտի հիմնական աղբյուրը ինչն է։ Ամեն ինչ անում ես, որովհետեւ երգում ես, նկարում ես, ինչ որ բլոգինգով ես կողմա, իրականում շատ մարդիկ չգիտեն էլ որ ես նկարչուհի եմ ծանոթանալուց հետո որ ասում են թատերական ես ավարտել, ասում եմ չէ, գեղարվեստ, նոր հասկանում են որ ես նկարիչ եմ։ Նկարելը այլ կողմը, իսկ օրինակ դերասանությամբ զբաղվելը ստացվել է այնպես, որ ես գիտար եմ նվագել, նկատվել եմ որպես գիտար նվագող աղջիկ, նկարահանվել մի քանի սերիալներում ու հիմա արդեն որպես ոնց որ առանց գիտարի եմ կարողանում նկարահանվել, որովհետև շատ եմ փորձ ձեռք բերել փորձառու դերասաններից միշտ փորձել եմ կրթել, հարցեր տալ, հասկանալ ինչ է ինձ պետք, որովհետև ժամանակ չունեի, որ տրամադրեի ինձ բուհ գնալու համար, բայց ոնց որ այդ ոլորտում եմ ավելի Փորձը ընդհանրապես ընթացքը պրակտիկան միշտ շատ ավելի շատ է տալիս, չնայած որ ես բուհական եւ ակադեմիական կրթության կողմնակից եմ առհասարակ։ Ես էլ եմ միանշանակ կողմ բուհական կրթությանը, ուղղակի ինձ մոտ ժամանակի հետ խնդիր կա, ես չեմ հասցնում ապրել։ Իմ օրը շուտ վերջանում է, ես չեմ հասցնում ապրել։ Դրա համար որոշեցի 2-0 է հաշիվը։ Հա? Հոգուտ քեզ։ Զիչեց 50 միլիոնի համար։ Հաջորդ հարցը ռոբոտ։ Միջինում քանի տարի է տևում, միջև զուգընկերը սկսում է լիովին աջակցել կնոջ ստեղծագործական նախաձեռնություններին։ Դες մեզ ռոբոտը ինչքան բան գիտի քո մասին։ Չէ, բայց խոսում ենք աշխարհի կանանց մասին, այդ թվում նաև քո, որովհետև դու էլ ունես զուգընկեր եւ ստեղծագործող մարդ ես, ամբողջ աշխարհի մասին է խոսքը։ Օրինակ ձեզնից ինչքան տարի պահանջվեց, որ իրար հասկանաք, կոնսենսուսի գաք եւ որ ինքը քեզ աջակցի որպես ստեղծագործող մարդու, ոչ թե արգելք հանդիսանա, սահմանափակող հանդիսանա։ Մի քանի ժամ չի տևել։ Մենք լավ հարցին պատասխանենք նոր անցնեմ այդ պատասխանին։ Կարող ես ասել հետո անցնենք։ Լավ, այնպես է ստացվել, որ ես ու Արթուրը իմ զուգընկերը եղել ենք շատ լավ ընկերներ։ Հետո ինքը երկրից դուրս պետքա գար, այդ երկրից դուրս եկած ժամանակահատվածում ես հասկացա, որ անտարբեր չեմ իր հանդեպ։ Նույնն էլ ինքը ու ով է առաջինը խոստովանել։ Ես։ Հələ
Հրաշալի նախադեպ ունենք, սիրելի հետևորդներ։ Իդեպ սա ոչ մեկ չգիտեր, մենակ էքսկլյուզիվ ինֆորմացիա։ Ի սկզբանե երբ որ մենք ընկերներ ենք եղել, այդ ժամանակ քննարկել ենք այդ հարցը, որ միշտ պատմել եմ, «Վայ, ես չեմ պատկերացնում իմ կողք այնպիսի տղամարդ, որ պետք է իմ այսքան տաղանդները փակի մեջ, ես առաջ չգնամ, այսքան ոնց որ նպատակներ ունեմ, երազանքներ ունեմ, պատկերացնում ես, ինքը ուղղակի ինձ տանի դաշնամուրի վրա սուվենիրի պես պահի ու այսքան տաղանդներս ուղղակի փուչ գնա»։ Հետագայում երբ որ մենք արդեն որպես զույգ ներկայացանք, ինքը ոչ մի հարցում ինձ չի արգելել, փակել, անգամ հագուստի հետ կապված, միշտ ասել է, որ հիմա ջահել սիրուն աղջիկ ես, ինչ ուզում ես հագի, որովհետև գիտակցում եմ։ Այո, հետագայում ինքդ չես ուզելու։ Լավ, շատ լավ է։ Ձեր օրինակը իսկապես շատ լավն է, բայց հիմա պետք է գուշակենք աշխարհում ինչ է կատարվում եւ տղամարդիկ հիմա ես արտագրեմ։ Հայկական իրականության մեջ լինում են տղամարդիկ, որոնք այդպես էլ չեն սկսում աջակցել իրենց կանանց։ Իսկ աշխարհում հուսով եմ ավելի բարենպաստ պայմաններ են կանանց համար, ենթադրենք 1։ Բայ Ես 1 չեմ գրել, հանգիստ եմ։ Աննան գրել է 7 տարի, որպեսզի հասկանաս ձուկ ընկերոջս ու սկսես աջակցել։ Դե իմ փորձով չեմ կիսվում, բայց ենթադրում եմ, որ միտեղ լսել եմ, որ զույգերը իրար եթե 7 տարի իրար դիմանում են, ուրեմն հետո էլ կդիմանան։ Մի խոսում, կողո 7 տարի դիմանում են, հետո ասում են դե լավ, թե ինչ ուզում անի, Հա, լավ, դե լավ, լսենք ճիշտ պատասխանը։ Ըստ հետազոտական տվյալների, կնոջը ստեղծագործական ազատություն տալու համար տղամարդուց պահանջվում է 2 տարի։ Վերջապես 1 միավոր ունեմ ես այս խաղի ընթացքում եւ ես ավելի մոտ եի ու աշխարհում փաստորեն կանանց աջակցող տղամարդիկ ավելի շատ են եւ ավելի արագ են։ Ես միայն շնորհակալ եմ այդ տղամարդկանց, բայց խնդրում եմ, այնպես մի աջակցեք, որ ինքը աշխատի ձեզ պահի։ Շրջապատումը շատ կան այդպես։ Ես շատ եմ տեսնում, որ գնում է այդ կողմ դեպի կյանքը։ Հա։ Աղջիկներ ավելի շատ են սկսել աշխատել, քան տղամարդիկ։ Այն ժամանակ նկատել էի, որ տղամարդիկ արգելում էին աղջիկներին աշխատել, բայց ապահովում էին լիարժեք կյանքը։ Այդ իրանց վրա էին վերցրել։ Հիմա արժեքնել է մի քիչ հարաբերական այդ դեպքում, բայց դե լիքը բանից զրկում էին, բայց փոխարենը գոնե տան հարցերը իրանք էին իրանց վրա վերցնում գումարային ֆինանսական։ Հիմա արդեն փոխվել է ամեն ինչ, էլի շատ եմ նկատել։ Ցավոտ թեմայի ես անդրադառնում, չեմ ուզում փակել այս հաղորդումը, բայց արի փակենք այս թեման թողնենք։ Ես չեմ ուզում այդ թեման խոսել, հոգեբաններին, կանանց իրավունքների պաշտպաններին, ֆինանսիստներին։ Բայց ես ֆեմինիստկա չեմ, ես լիշտո։ Դա վատ բան չի։ Հա, ես ընդունում եմ, որ տղամարդը ուժեղ է։ Այո, անփակենք։ Փակենք։ Ինչը, աչքերը։ Չէ, սիրելիս, թողարկումը ավարտում ենք։ Շնորհակալ եմ շատ, որ եկա, շատ անկեղծ զրույցի համար եմ շնորհակալ։ Միշտ մնա այսքան պոզիտիվ, ինձ թվում է դա կգնահատվի քո հետևորդների կողմից, որոնք օր-օրի շատանում են քո Instagram-յան էջում առնվազն տեսնում։ Մերսի բոլորից շատ։ Ամեն ինչ կանեմ, որ ավելի շատանանք։ Ապրես, այսպիսին էր թիվ թվաբանությունը, Մինյոնի հետ կհանդիպենք։ Թիվ թվաբանություն, ճիշտը կռահելու հմտություն։